Օրվա իրադարձություններն ընդհանրացնում է այսօր լրատվականը, տաղավարում Լիլիթ Մուրադյանն է, բարև ձեզ։ Լրահոսին հետևեք նախ մեկ տողով։ Հրադադարի պահպանման ռեժիմի խախտում 44 անգամ հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է շուրջ 500 կրակոց։ Կառավարության հերթական նիստը հստակ հանձնարարականներ վարչապետից։ Պարապուրդի մատնված գոքովիցիները, ինչու են լքված գյուղի բնակիչները հնդիկ դարձել։ Գյումրին առանց տնակների հոգաբարձուների խորհրդի հերթական նիստը ամփոփվել են հունվարի 15-ից փետրվարի 15-ն ընկած ժամանակահատվածում հիմնադրամի կատարած աշխատանքի արդյունքները։ Կանայք հանուն Գյումրու ծրագիր, որն արժանացել է Գյումրու քաղաքապետի հավանությանը։ Դոնալդ Թրամփը քննադատում է Իրանի քաղաքականությունը, ինչից է դժգոհ Միացյալ Նահանգները։ Նախ սահմանի մասին, փետրվարի 15-ին եւ լույս 16-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական սահմանին հակառակորդը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է 44 անգամ հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով շուրջ 500 կրակոց։ Բացի հրաձգային զինատեսակներից արևելյան ուղղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է նաեւ 60 մմ-անոց ականանետ եւ հաստոցավոր հակատանկային նռնականետ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիակատար վերահսկողություն են պահպանում առաջնագծում և շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Նախնական տվյալներով փետրվարի 15-ին ժամը 15-ի սահմաններում Պաշտպանության նախարարության Էն Զորամասի մարտական դիրք տանող ճանապարհը մաքրելիս ձորն է գլորվել Զորամասին պատկանող Т-170 բուլդոզերը, ինչի հետևանքով բուլդոզերում գտնվող պայմանագրային զինծառայողներ Գարեգին Հակոբի Մինասյանը, Արմեն Միխայելի Պուխան և Վրույր Ֆիրդուսի Ներսիսյանը ստացել են մարմնական վնասվածքներ։ Գեղարքունիքի Կայազորային զինվորական հոսպիտալ տեղափոխվելու ճանապարհին պայմանագրային զինծառայող Գարեգին Հակոբ Հակոբի Մինասյանը մահացել է։ Նույն օրը Պուխան և Ներսիսյանը տեղափոխվել են Պաշտպանության նախարարության կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ։ Դեպքի արդիվ քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության 5-րդ կայազորային քնչական բաժնում քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 2-րդ մասով հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամներ են նշանակվել Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն ու ֆինանսների փոխնախարար Կարեն Թամազյանը, իսկ երրորդ անդամի անունը դեռ հայտնի չէ։ Խորհրդի անդամները 9 են լինելու, որոնց 3-ին նշանակում է կառավարությունը։ Տեղը կլրացնի առաջիկա խորհրդարանական ընտրություններին խորհրդարանում հայտնված ամենամեծ ընդդիմադիր խմբակցությունից որևէ անդամ, նշել է կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը։ Շարունակում ենք թողարկումը։ Ժամը 18-ի դրությամբ կենտրոնական ընտրական հանձնաժողով ապրիլի 2-ի ազգային ժողովի ընտրություններին մասնակցության հայտ է ներկայացրել 9 քաղաքական ուժի՝ Օհանյան, Ռաֆի, Օսկանյան դաշինքի, Հայ ազգային կոնգրեսի, Հայաստանի հանրապետական, Հայ հեղափոխական դաշնակցության, Հայկական վերածնունդ կուսակցությունների, Ծառուկյան դաշինքի, Ելք դաշինքի, Ազատ դեմոկրատների, Հայաստանի կոմունիստական կուսակցության ներկայացուցիչները։ Հայ հեղափոխական դաշնակցությունն առաջինն է հանձնել փաստաթղթերը կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Փաստաթղթերը հանձնել են կուսակցության ցուցակի 17-րդ համարում ընդգրկված Հայկ Առաքելյանն ու 77-րդ համարը զբաղեցնող Վահագն Մատինյանը։ Հայ հեղափոխական դաշնակցության ցուցակի առաջին տասնյակում այն Արմեն Ռուստամյանը, Աղվան Վարդանյանը, Դավիթ Լոքյանը, Արմենուհիկ Յուրեղյանը, Լևոն Մկրտչյանը, Արծվիկ Մինասյանը, Արմեն Բաբայանը, Ռուզաննա Առաքելյանը, Սպարտակ Սեյրանյանը և Միքայել Մանուկյանը։ Հայ ազգային կոնգրեսն այսօր հրապարակել է իր համամասնական և ռեյտինգային ընտրացուցակները։ Համամասնական ցուցակում կա 141 անուն, որից 133-ն ընդգրկված են ռեյտինգային ցուցակում։ Ապրիլի 2-ին կայանալիք խորհրդարանական ընտրություններին հակի ցուցակը կգլխավորի Լևոն Տեր-Պետրոսյանը, նրան կհաջորդի Ստեփան Դեմիրճյանը, այնուհետ Լևոն Զուրաբյանը և այլք։ Բնականաբար գիտեմ, ինչ մեծ հետաքրքրություն կա կոնգրես ՀԺԿ դաշինքի թեկնածուների վերաբերյալ, և դրա համար որոշեցինք այսօր այս ասուլիսով ներկայացնել ձեզ մեր ցուցակները։ Ցուցակները ասելով, ինչ եմ ասում ցուցակներ, որովհետև ոսկե և համամասնական
ցուցակի մասին է եւ ռեյտինգային այսպես կոչված ցուցակների մասին է եւ փոքրամասնությունների ցուցակների մասին է։ Դժվար է ցուցակը կազմել, բայց մենք ի վերջո բավականին պատկառելի ցուցակ ենք ստեղծել եւ պատրաստ ենք մտնել մարտի մեջ։ Սա չգիտեմ, չի ուզի այդ տերմինոլոգիան օգտագործել, բայց կարելի է մարտունակ բանակ է, որը կարող է լուրջ արդյունքներ գրանցել։ Մենք անցնում ենք շատ ագրեսիվ, կրեատիվ, լուրջ քարոզարշավի, որի նպատակն է Հայաստանը տանել զարգացման ուղով։ Ընտրություններին ներկայանալու ենք որպես մեկ քաղաքական կազմակերպություն, այսօր լրագրողների հետ հանդիպմանն այս մասին հայտարարել է հայկական վերածնունդ կուսակցության նախագահ Արթուր Բաղդասարյանը։ Նրա խոսքով համամասնական եւ տարածքային ցուցակը բաղկացած է 300 հոգուց, որը ընտրական օրենսգրքի թույլատրելի շեմն է։ Համամասնականի մեջ մտնում է 136 հոգի, տարածքայինում 164, նշել է կուսակցության նախագահը։ Հայկական վերածնունդի նախագահը ներկայացրել է իրենց համամասնական ցուցակի առաջին 15 անդամ։ Իշխանությունները եւ ընդդիմությունը հավերժ չեն լինում, որ Հայաստանում կամ չգիտեմ Բելգիայում, Ֆրանսիայում, Խորվաթիայում, Իսպանիայում, ցանկացած երկրում յուրաքանչյուր կուսակցության նպատակը, քաղաքական կազմակերպության նպատակը դա ընտրությունների միջոցով իշխանության հասնելն է։ Այսինքն հասարակությունը պարզ լսում է յուրաքանչյուր կուսակցությանը եւ կատարում է իր քվեարկությունը։ Ես խոսել եմ իմ թիմակիցների հետ, 2500 հոգու հետ, եւ ասել եմ ժողովրդական ընդունելի մի դարձված, որ կաշիներդ կքերթեմ, եթե լավ չաշխատեք։ Դրան էլ հաջորդեց ջերմ ծափահարությունները դալիճում, որովհետեւ ես խոսում եմ իմ թիմի հետ, ես խոսում եմ իմ զորքի հետ եւ այդ դալիճում նստած մարդկանց հետ ես 99% հետ 20 տարվա ճանապարհ եմ գնացել, դրանք իմ հարազատներն են, իմ ընկերներն են, պայքարի զինակիցները։ Այսօր հրապարակվել է առաջիկա խորհրդարանական ընտրություններում Ծառուկյան դաշինքի համամասնական ցուցակի առաջին տասնյակը։ Ցուցակը գլխավորում է Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը։ Երկրորդ համարը Ծառուկյան դաշինքի նախընտրական շտաբի պետ, վերահսկիչ պալատի նախկին նախագահ Իշխան Զաքարյանն է։ Երրորդը ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Նաիրա Զորաբյանն է։ Չորրորդը Երևանի Պետհամալսարանի տնտեսագիտության ֆակուլտետի պրոֆեսոր Վարդան Բոստանջյանը։ Հինգերորդը ԲՀԿ պատգամավոր Միքայել Մելքումյանը, 6-րդը Հայոց համազգային շարժում կուսակցության վարչության նախագահ Արարատ Զուրաբյանն է, 7-րդը ազգային ժողովի պատգամավոր Ալյանս կուսակցության նախագահ Տիգրան Ուրիխանյանը, 8-րդը Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի տնօրեն Իվետա Տոնոյանը, 9-րդը Արտաշատի քաղաքապետ Արգամ Աբրահամյանը, նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի որդին, 10-րդը Շիրակի պետական համալսարանի պրոֆեսոր Վարդևան Գրիգորյանը։ Ինչպես տեղեկացրել է Իվետա Տոնոյանը, Ծառուկյան դաշինքը բաղկացած է Բարգավաճ Հայաստան, Ալյանս եւ Առաքելություն կուսակցություններից, բայց այլ ուժեր նույնպես ներգրավված կլինեն դաշինքում։ Ես ասել եմ, մենք ցանկություն ունենք, ձերնես ցալած չեն կարող նստել, պատրաստական ենք այս կարևորագույն խնդիրները, լուծելու, որ փոքրինչ հնարություն տանք մեր ազգին ոտքի կանգնելու։ Այսօր ազգի խնդիր չի, ինչ որ անհատի խնդիր չի, որ մարդը մտածի իր պաշտոնին մնալու համար կամ պատգամավորը, այսօր ազգի խնդիրն է պետության։ Փաստաթղթերը կենտրոնական ընտրական հանձնաժողով են ներկայացրել քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Վահագն Հովակիմյանը, ով ցուցակի 68-րդ հորիզոնականում է, եւ Լուսավոր Հայաստան կուսակցության անդամ Դավիթ Խաժակյանը։ Վահագն Հովակիմյանը լրագրողների հետ զրույցում ասել է, որ ելքի ցուցակն առավել քան մրցունակ է, քանի որ բոլոր մասնակիցներն ազնիվ են, անկաշառ եւ ունեն մաքուր անցյալ։ Նա տեղեկացրել է, որ դաշինքի համամասնական ցուցակում 121 տեխնացու է առաջադրված, որից 112-ը ներկայացված են նաեւ ռեյտինգ գային ցուցակով։ Վահագն Հովակիմյանն էլ ներկայացրել է դաշինքի ցուցակի առաջին 9 անունները՝ Էդմոն Մարուկյան, Արամ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, Մանետ Հանդելյան, Սասուն Միքայելյան, Արտակ Զեյնալյան, Լենա Նազարյան, Հայկ Կոնջորյան, Արայիկ Հարությունյան։ Համամասնական ցուցակը 121 տեխնացու, որից 112-ը տարածքային տեխնացու են, այսինքն անթանոն տարածքներում 112 տեխնացու են առաջադրված։
Կառավարության նիստից հետո մշակույթի նախարար Արմեն Ամիրյանն անդրադարձել է Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի նախընտրական քարոզարշավի մշակույթի ոլորտում ներդրումային ծրագրերի Հայաստանում քաղաքական բանտարկյալների առկայության վերաբերյալ հարցերին։ Եթե հանրապետականը լինի մեծամասնություն եւ ձևավորի կառավարություն, անշուշտ մեծ տրվելու է հնարավորություն վարչապետ Կարեն Կարապետյանի թիմով շարունակելու արդեն սկսված ծրագրերը։ Դեպքում նպատակը ո՞րն է, որ նախարարներին ընդգրկեն ցուցակում այնել առաջին հորիզոնտալի։ Ներկայացված ցուցակը ինչ որ հարց կա այստեղ։ Կուսակցության որոշումն է եւ կարծում եմ, որ որոշումը ճիշտ է։ Նոր ծրագրերով, նոր գաղափարներով եւ այն վստահությամբ, որ փորձում ենք մեր աշխատանքով սերմանել։ Ընտրություններին մասնակցող բոլոր դաշինքներն են մրցակից են եւ շատ արժանի մրցակիցներ են, գնահատում եմ բոլորին։ Այսօր կառավարության հերթական նիստում վարչապետ Կարեն Կարապետյանը հանդես է եկել հերթական հանձնարարականներով։ Հանձնարարականներից մեկը վերաբերում է շենքային տարածքների արդյունավետ օգտագործմանը։ Կարեն Կարապետյանը հանձնարարել է նաև վերացնել զբոսաշրջիկների համար անհարկի բարդությունները, մասնավորապես սահմանային անցակետերում վերացնել մուտքի արտոնագրի դիմումը օտարերկրացիների համար։ Վարչապետի հաջորդ հանձնարարականը վերաբերել է պետական գույքին։ Քաղաքների, գյուղերի, ճանապարհների, այգիների եւ ընդհանրապես երկրի մաքրությունը տուրիզմի ու ներդրումների համար գրավչության նշան են։ Հետաքրքրությունը մեր երկրի նկատմամբ բարձրացնելու համար կառավարությունը Մաքուր Հայաստան ծրագիր է ուզում սկսել։ Մշակել եւ ներկայացնել Մաքուր Հայաստան հայեցակարգը, հստակ սահմանելով գործողությունների պլանը եւ ժամանակացույցը յուրաքանչյուր սուբյեկտի, գերատեսչություններ, համայնք, տնտեսվարող սուբյեկտ, քաղաքացի պատասխանատվության շրջանակը։ Վարչապետի այս շաբաթվա հաջորդ հանձնարարականը օտարերկրյա քաղաքացիների մուտքի արտոնագրի դիմում հարցաթերթիկի լրացման ու վճարման կարգին է վերաբերում։ Պետք է բացառել սահմանակետերում դիմում հարցաթերթիկի լրացման կարգը, վճարման համար էլ ընտրության հնարավորություն տրվի։ Քննարկել եւ ներկայացնել համապատասխան առաջարկություն պետական սահմանի անցման կետերում հ մուտքի վիզայի պետական տուրքի գանձումը նաև անկանխիկ եղանակով իրականացնելու վերաբերյալ։ Պետական կազմակերպությունների զբաղեցրած շենքերը թերբեռնված են եւ արդյունավետ չեն օգտագործվում։ Գործադիր Մարմինի բոլոր ղեկավարները պետք է միասնական ուսումնասիրեն ու գտնեն այդ տարածքների օպտիմալացման ու նպատակային օգտագործման ձևը։ Կառավարությունը քննարկում է վերահսկիչ պալատը հաշվեքննիչ պալատ դարձնելու մի քանի պատգամավորների հեղինակած օրենսդրական նախագիծը։ Կառավարությունում հավանում են այն համարելով մեկ քայլ առաջ օրենք, երբ պալատը ոչ թե ստուգելու, այլ ըստ էության աուդիտ է անցկացնելու տնտեսվարողների մոտ։ Գործող օրենքով կար հանդիպակաց ստուգման եզրույթը, որը հնարավորություն էր տալի վերահսկիչ պալատին, ինչ որ ծախսող միավորին կոնկրետ նախարարությունում ստուգում իրականացնելու դեպքում նաև հանդիպակաց ստուգումով գնար տնտեսվարող սուբյեկտների մոտ ստուգում իրականացնել եւ ծառնաբեռներ տնտեսվարող սուբյեկտներին։ Այս նոր օրենքով խիստ սահմանափակված է այդ նորմը։ Պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը ձևավորման փուլում է։ Կառավարությունը 3 անդամ է ունենալու, բայց առայժմ 2-ին նշանակելու որոշում կայացրեց Պաշտպանության նախարարն ու ֆինանսների նախարարի տեղակալը։ Երրորդին ազգային ժողովի ընտրություններից հետո կնշանակեն։ Ազգային ժողովի ընտրություններից հետո պաշտոնապես առաջարկություն ներկայացնել ազգային ժողովի ամենամեծ ընդդիմադիր խմբակցությանը, որըպիսի երրորդ ներկայացուցիչը կառավարության կողմից նշանակվի ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչ։ Հայտնի է Երևանի ավականու ընտրության օրը, խորհրդարանական ընտրություններից մոտ 1 ամիս անց, մայիսի 14-ին, մայրաքաղաքի բնակչությունը ավականի կընտրի, ով էլ կորոշի Երևանի քաղաքապետին։ Գյուղնախարարությունը 1 միլիարդ 200 միլիոն դրամ է խնայել սուբսիդավորված գներով գյուղացիական տնտեսություններին պարարտանյութեր տրամադրելու ծրագրի վրա։ Գյուղատնտեսության նախարար Իգնատի Առաքելյանն ասել է, որ պարարտանյութերի համար խնայված միջոցները կուղվեն գյուղատնտեսական տեխնիկայի ձեռքբերման ծրագրերին։ Գյուղնախարարը ներկայացրել է նախարարության հիմնական ծրագրերն ու անելիքները։ Ամփոփելով մեր պահանջը եղավ, որպեսզի մենք ընտրենք այն ընկերություններին, որոնք կարող են տրամադրել էժանգին եւ չեն հավակնում ստանալ լրացուցիչ վարկ
ֆինանսավորելու համար արարտանյութը վերել, որը եղել է անցյալ տարի։ Անցյալ տարի մենք տրամադրել ենք 4 միլիարդ ծածր տոկոսով վարկ արարտանյութ վերելու համար և մոտավորապես 2 միլիարդ 110 միլիոն տրամադրել ենք սուբսիդավորման ուղղությամբ այդ արարտանյութի գնի և գյուղացուն տրամադրվող գնի համար։ Այս տարի մենք այդ 4 միլիարդը չենք տրամադրում, իսկ սուբսիդավորման կողմի ընդամենը մոտ 800-900 միլիոն դրամ։ Նախատեսված էր բյուջեով 2 միլիարդ 110 միլիոն դրամ, արդյունքում մոտ 1 200 միլիոն դրամ մենք կտնտեսենք։ Շիրակի մարզի Գոքովիտ գյուղը տարեց տարի դատարկվում է աշխատանք չլինելու պատճառով, բնակիչները մեկնում են Ռուսաստանի Դաշնություն, լքված գյուղի մնացած բնակիչներն էլ աշխատանք չունենալու պատճառով գտել են նոր զբաղմունք, բանու գործը մոռացած սերիալ են նայում։ 5-8-99-110-118 Մեկը մեզի։ Չի կարելի։ Սպասենք որ երկու ժամերը մեջտակ բանին աշխատի։ Տարվա այս եղանակին խաղաթուղթը Գոքովիցի տղամարդկանց միակ զբաղմունքն է դարձել։ Գյուղում աշխատանք չկա։ 150 տնտեսություն ունեցող Գոքովիտում ամռան ամիսներին զբաղվում են հողագործությամբ, իսկ ձմռանը միայն անասնապահությամբ։ Տարվա այս եղանակին Գոքովիցիների միակ եկամուտը ստացվում է կաթի վաճառքից։ Խոպան, խոպանից տուն, հետո էլ մալի աշը գնա տուն։ Տուն, տուն, կելու, կելու տուն։ Всё, էդե։ Մեմեք բաժանը բան խմել չիդեմ երի չի, փողը չունի։ Անաս ունենք, բայց կաթը հազում ենք պետությանը 120 դրամ, 120 դրամով, ջերմունքն առնում ենք 150 դրամով։ Առավոտ անասուններին նայել ենք, մի աշխատանք զբաղմունք չկա, զբաղվում ենք սորով, հետո նորից իրգուն ժամչովսին, չերտանք անասուններին, չերտանք, իրգունն էլ ժամուտիկ չիդենք, սերիալ ենք նայել, դարել ենք հենդիկ։ Գոքովիցիներից շատերը ֆինանսական խնդիրները լուծելու նպատակով մեկնում են արտագնա աշխատանքի։ Աշխատաշուկան հիմնականում Ռուսաստանի Դաշնությունն է, բայց գոքովիցիները դժգոհ են, այնտեղ աշխատածի դիմաց էլ չեն վճարվում։ Փոխտան ավելի լավ չէ։ Էլ լավ չկա էլ։ Ո՞ս կա էլի։ Դայն կեպ կգրի։ Չեն գարի, յոլակ։ Յոլակ եշտան։ Տանկերի հույսով։ Շիրակի մարզի մի շարք գյուղական համայնքների նման Գոքովիտում ևս ընտանիքների սոցիալական վատ վիճակով պայմանավորված տարբեր վարկային կազմակերպություններից և բանկերից վարկեր են վերցրել։ Գումարը ծախսել են առօրյա կարիքները հոգալու համար, իսկ տոկոսները վճարելու հնարավորություն չունեն։ Մեր բանկից վերցնում, մյուս բանկը փակում ենք գոյություններս պաշտպանելու համար։ Բանկից վերցնում, անասնակեր ենք առնում, անասունը պայում ծախում, վարտենք մարը։ Համաշխատանք այնտեղ ստեղծել։ Տոնչի վարտերի տոնքը ծերքոն է, կճճնեմ, ժամը երկրցնեմ։ Մի ժամը հետո ստեղ այս, մի հարուրատ ճայլս, մի սաղ ճայլները, հիշտ մարդ գորդ չունի։ Զայալ։ Կիրտան, խոգան, կուկան Գյուղում լուծված չէ նաև երիտասարդների զբաղվածության խնդիրը։ Ոմանք գերադասում են արտերկրում գումար վաստակելը, մյուսները՝ գյուղատնտեսական աշխատանքով զբաղվելը։ Արկա խնդիրներով պայմանավորված երիտասարդները չեն համարձակվում նույնիսկ ամուսնանալ ու ընտանիք կազմել։ Ստեղ ու գնա իշխանը, ուրիշ տեղ հնարավորություն։ Մաժո, քիչ, մաժո, քիչ։ Ճարտում է, ես ունա ստեղ։ Այսօր Լենագանի վիճակն էլի վատ է։ Մաժո, ուր ես տան։ Լենագան ցենք եկան քաղաք ապրանք։ Բայց հողջան։ Սաղ վերևից է թելադրվում, վերևն էլ ինչ ուզին պես է թելադրվում։ Իրանք ու տեղացում չեն արձնում, ինչ ով ես ապրում, ինչ ես ապրում։ Իրանց իշկան, ավելի իշկան խեղճ ապրինք ու բան ապրինք, պատվիճակում իրանց ավելի օգուտ է։ Գոքովիտը շատերն են լքում, ցուցանիշը հատկապես աճել է վերջին 1-2 տարիներին, գյուղից հեռացել է մոտ 30 ընտանիք, իսկ արտագաղթի հիմնական ուղությունը շարունակում է մնալ Ռուսաստանի Դաշնությունը։ Ցայքերոստանկերություն այսօր։ Թողարկման երկրորդ մասում կարող եք դիտել։ Գյումրին առանց տնակների հոգաբարձուների խորհրդի հերթական նիստը ամփոփվել են հունվարի 15-ից փետրվարի 15-ն ընկած ժամանակահատվածում հիմնադրամի կատարած աշխատանքի արդյունքները։ Կանայք անուն Գյումրու ծրագիր, որն արժանացել է Գյումրու քաղաքապետի հավանությանը։ Դոնալդ Թրամփը քննադատում է Իրանի քաղաքականությունը, ինչից է դժգոհ Միացյալ Նահանգները։
Այսօր Գյումրու սոցիալ կրթական կենտրոնում տեղի ունեցել Գյումրին առանցտնակների հոգաբարձուների խորհրդի հերթական նիստը։ Ամփոփվել են հունվարի 15-ից փետրվարի 15 ընկած ժամանակահատվածում հիմնադրամի կատարած աշխատանքի արդյունքները։ Օրակարգում ընդգրկված է եղել 10 հարց, քննարկվել են հիմնադրամի ուղերձի, տեսլականի, առաքելության, կարգախոսի մշակված տարբերակների վերաբերյալ ժամանակավոր հանձնախմբի զեկույցները։ Գյումրին առանցտնակների հիմնադրամի համար արդեն ստեղծվել է կայքի նախատիպը։ Շուտով հիմնադրամը կունենա իր պաշտոնական կայքը, որում զետեղված կլինեն իրականացված բոլոր աշխատանքները։ Հոգաբարձուների խորհրդի երկու անդամ խորհուրդը լքելու դիմում է ներկայացրել։ Նիստի մեկնարկը հենց այդ դիմումների քննարկմամբ տրվեց։ Ավետիք Մելքոնյանը հրաժարվել է առողջական պատճառներով, որովհետև վիրահատություններ բանը եւ այլն, եւ այսօրվա բացակայությունը արդեն երրորդ բացակայությունը կլինի, եւ երկրորդ հրաժարականը ցավալի հրաժարական շատ գրավոր նիստ Տիգրան Վիրադյանի կողմից, որի դարձյալ երրորդ բացակայությունը կլինել այսօր, եթե առանց դիմումի լիներ, բայց դիմում է ներկայացրել, ինձ հետ էլ խոսեց, ասեց, որ ես չեմ ուզում լինել պարզ ներկայություն, իսկ աշխատել չեմ կարող, որովհետև զբաղված եմ։ Ինչ աշխատանքներ է կատարել հիմնադրամը վերջին մեկ ամսվա ընթացքում, ինչ ձեռքբերումներ կամ բացթողումներ են արձանագրվել։ Հիմնադրամի նախագահ Արի Փարությունյանը ներկայացրեց, վերջին ժամանակաշրջանում երկու լրագրող է ցանկություն հայտնել, որպես կամավոր աշխատել հիմնադրամի հետ։ Մեկ միջազգային փորձագետ և լուսանկարիչ ևս կաշխատեն։ Գյումրին առանց տնակների հիմնադրամը կունենա նաև պաշտոնական կայք։ Կայքի նախատիպն արդեն պատրաստ է։ Կայքի հետ կապված խնդիրն է, որ լուծվել է այս ընթացքում, տեխնիկական առաջադրանք է մշակվել, հայտարարություն է տարածվել, երեք ընկերություններ են դիմել, և մրցույթի արդյունքում տարբեր չափանիշներով ընտրվել է G-Host Service SP-ն, որը Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում է։ Երկու ընտանիք բնակարանատեր է դարձել։ Բարերար Թերեզա Խաչատրյանն է պատրաստակամություն հայտնել բնակարան գնել գյումրեցի բազմազավակ երկու ընտանիքի համար։ Հիմնադրամն այս պարագայում միայն աջակցողի դերում է եղել։ Առանձին ենթավերնագիր են լինի։ Հինգ տնակ, գործնական, այսքան տնակ, գոնե ամիսը երկու տնակ, լավ, մի տնակ, բայց գոնե ինչ-որ մի տնակ, հիմա ես երկու տնակով ես մտի թարվեցի, օրինակ հիմա, որ Թերեզան երկու ընտանիքին վերաբերել է բնակարան, սա էլ է, ինչը որ մեր վերջնական նմանատիպ է։ Հոգաբարձուների խորհրդին ներկայացվեց նաև 1 րոպե 24 վայրկյան տևողությամբ ֆիլմ, որը պատմում է ծրագրի ու դրա միջոցով բնակարանատեր դարձած ընտանիքների մասին։ Ֆիլմը, սակայն, արժանացավ քննադատության։ Տարբեր մարդկանց վրա տարբեր նյութեր է ազդում, մեկի վրա երեխու հայացքը, մեկի վրա քանդած տնակը, մեկի վրա խավար տնակը, մեկի վրա բլած տնակը, մեկի վրա, չգիտեմ, ժպտացող սրբազանը, մեկի վրա հոգաբարձուների խորհուրդը։ Դե դա ամեն ինչը կադրները են լավ, ազեցի կադրները հանգի, սցենար լինի նախապես, նոր ռոլիկ նկարվի։ Ես ինքս համակարծիք եմ Կարանի հետ, առաջինը մենք պիտի բերենք 2-3 մետրալ էքսպերտ, դրսից մարդ կար նաև, ու ասա ինչ հասկացավ սրանից։ Ես այս խոհանոցում եղած մարդ ոչ մի բան չհասկացա, ուղղակի ռեպորտաժներից վերցրած էր, փորձած էր վերցնել էմոցիոնալ կադրեր, հայացք, աչքեր, ատրիբուտներ կլինի վճնի։ Եթե լծել կատարական ինչ-որ կադրերով և բաներով ինքնառեկլամով կամ չիներ ինչով։ Այսքան թիրախը շատ հստակ տեղնի և շատ ճաշակով ազդեցիկ, շատ ազդեցիկ։ Արվեստի գործ ուզի լինի։ Անպայման։ Կարծում եմ, որ այս ռոլիկի, այսպես ասած, ռասկրուտկեն պետք է կասեցնել։ Այսինքն օգտակարություն չի տա։ Որտեղ ինքը շատ յաբախտի Գյումրիվա խոսքով յաբախտի սարկած, յաբախտի հավակած բանի մացելիական։ Ղարի Փարությունյանը ներկայացրեց ֆինանսական մուտքերն ու ելքերը, արձանագրելով, որ ելք կատարվել է միայն աշխատավարձի տեսքով։ Ֆինանսական մուտքեր եղել են, սակայն քիչ ծավալով։ Նախորդ նիստին ներկայացված 8.662.000 դրամը ներկայումս կազմում է 9.439.000 դրամ։ Գյումրին առանց տնակների հիմնադրամը տեխնիկական խնդիրների հստակեցմանը զուգընթաց մեծ աշխատանք է տանում նոր ներդրողների ու բարերարների որոնման ուղղությամբ։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։
Վիննետ Հայաստան կանանց ռեսուրս կենտրոնների ցանցի եւ կանանց զարգացման ռեսուրս կենտրոնի ներկայացուցիչները հանդիպել են Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ։ Նրանք մտադիր են հատուկ ծրագրով հանդես գալ Գյումրիում, որը կնպաստի նոր աշխատատեղերի ստեղծմանն ու արհեստագործության ճյուղերի ձևավորմանը։ Ծրագիրը կֆինանսավորվի շվեդական կառավարության կողմից, այն դեռևս քննարկման փուլում է։ Ծրագրի ներկայացուցիչներն ուսումնասիրություններ են կատարում Գյումրիում, ճշտելու թե ինչ ուղղությամբ կարելի է կատարել ներդրումներ։ Քաղաքապետն իր հերթին հավանության է արժանացրել ծրագիրը, խոստանալով ամեն կերպ աջակցել, տարածք դրամադրել, որպեսզի այն հնարավորինս շուտ կյանքի կոչվի։ Ամեն մի քաղաք եւ տարածք պետք է ունենա համապատասխան նաեւ ասենք ինչ որ արդադրանքներ։ Մի տեղը կարող է լինել, չգիտեմ, ուտեստներ, մի տեղը խմիչք, մի տեղը եւ այլն։ Հիմա ասենք դուք կարող եք ձեր ծրագրի մեջ մտցնել ուսումնասիրելով Գյումրու պատմությունը, ինչ արեստի ու արվեստի քաղաք է եղել։ Այսօր մենք սիմվոլ ենք վերցրել մեր կելգլան բաժակը, որ այստեղից է դուրս եկել։ Եվ այլն, այսինքն բաներ կա, որ այսօրվա տարիքում դեռ նոր, ասում եմ, ոնց որ կազմավորվում է, դեռ նոր սկսվում է։ Այսինքն դրան այդ ուղղությամբ աշխատանքներ դեռ չի արվել մինչև հիմա, չէ՞։ Արվել են շատ անգամներ, փորձ է արվել, ուղղակի չի ստացվի, հասկանում եք։ Ես որ բրենդավորել քաղաքը, դա լուրջ ծախսեր է։ Մարդիկ մտածում են, որ եթե մեկ մարդու ճանաչողություն ունենալու համար անձի նույնիսկ լուրջ գումարներ պետք է ներդնես, որպեսզի մարդուն ճանաչեն, գոնե։ Նույնը նաև ապրանքատեսականիներն են, նույնը նաև պատմական արժեքներն են։ Եթե ճիշտ ներկայացնեմ, որ Գյումրին այսպիսի պատմություն ունի, որի համար լուրջ ծախսեր է պետք, գովազներ է պետք տարբեր երկրներում եւ այլն եւ այլն, ու կտեսնես, որ տուրիստներ շատ կգան։ Մենք վերջին օրերի մի քանի ֆոկուս խմբային քննարկումներ ենք ունեցել եւ հասկացել ենք, որ իսկապես դրա կարիքը կա արհեստները զարգացնելու եւ արհեստը դարձնելու որպես բիզնեսի զարգացման հնարավորություն, ինչու՞ չէ նաեւ գյուղական արտադրանքների զարգացումը, որը կարող է լինել լավ հնարավորություն ոչ միայն կանանց համար, այլ ընտանեկան բիզնեսների զարգացման համար։ Փետրվարի 15-ին Ռուսաստանի Դաշնության Կրասնոդարի երկրամասի Կուշևսկայա քաղաքի մոտակայքում տեղի ունեցած վթարի հետևանքով տուժած Հայաստանի երկու քաղաքացին՝ Վարորդ ՌՊ-ն ծնված 1953 թվականին եւ Ուղևոր ՔՄ-ն ծնված 1968 թվականին հոսպիտալացվել են Կուշևսկայայի կենտրոնական շրջանային հիվանդանոց, այս մասին հայտնում են Հայաստանի առողջապահության նախարարությունից։ Հիվանդանոցի գլխավոր բժշկի փոխանցմամբ իրականացված հետազոտությունների արդյունքում Վարորդի մոտ ախտորոշվել է կողերի եւ սրունկների զույգ ոսկրերի բազմաբեկոր կոտրվածքներ, նրա վիճակը գնահատվում է ծանր։ Մյուս տուժողի վիճակը միջին ծանրության է, նրա մոտ ախտորոշվել է սրունկի զույգ ոսկրերի կոտրվածք եւ գլխուղեղի ցնցում։ Հիշեցնենք, որ փետրվարի 15-ին ժամը 17:05-ին Դաշնային M4 ավտոճանապարհի 1142-րդ կիլոմետրին տեղի էր ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար։ Մոսկվա-Երևան երթուղին իրականացնող Սետրա Մագնիշի ավտոբուսը բախվել էր Ման Մագնիշի Բեռնատար ավտոմեքենային։ Գերմանիայի սահմանադրական դատարանը մերժել է թուրք փաստաբան Ռամազան Ակբաշի ներկայացրած դիմումը, որով վերջինս պահանջում էր չեղյալ համարել հայոց ցեղասպանությունը ճանաչող Բունդեսթագի որոշումը, այս մասին տեղեկացնում է թուրքական ղողան գործակալությունը։ Իմ բողոքն ուսումնասիրող սահմանադրական դատարանը տվել է հետևյալ պատասխանը. Սահմանադրական դատարանը չի ընդունել բողոքն ուսումնասիրման համար։ Ներկայացված բողոքում հայցվոր կողմը բավարար հիմքեր չի ներկայացրել հիմնարար իրավունքների կամ դրան հավասարազոր իրավունքների խախտման վերաբերյալ։ Դատարանի որոշումն արդեն մեզ մոտ է, հայտարարել է Ակբաշը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը քննադատել է Իրանի միջուկային գործարքը, նշելով, որ Միացյալ Նահանգները կմիջամտի այդ հարցին։ Անդրադառնալով Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության կարգավորման հեռանկարներին, նախագահ Թրամփը նշել է, որ Միացյալ Նահանգների նոր նախաձեռնությունը նախատեսում է տարածաշրջանի այլ երկրների ներգրավում խաղաղ գործընթացի մեջ։ Միացյալ Նահանգները թույլ չի տա Իրանին միջուկային զենք ձեռք բերել, հայտարարել է ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը, քննադատելով Իրանի հետ միջուկային գործարքը։ Իմ վարչակազմն արդեն իսկ Իրանի դեմ նոր պատժամիջոցներ է ընդունել, և ես կանեմ ամեն ինչ, որպեսզի թույլ չտամ Իրանին երբևէ միջուկային զենք ունենալ։
Անդրադառնալով Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության կարգավորման հեռանկարներին, նախագահ Թրամփը նշել է, որ Միացյալ Նահանգների նոր նախաձեռնությունը նախատեսում է տարածաշրջանի այլ երկրների ներգրավում խաղաղ գործընթացի մեջ։ Դա թույլ կտա երկու կողմերին ավելի հեշտ փոխ համաձայնության գալ, սակայն ամենակարևոր խնդիրներից մեկը ատելությունից ձերբազատելն է, ընդգծում է Դոնալդ Թրամփը։ I think the Palestinians Պաղեստինցիները պետք է ձերբազատվեն ատելությունից, որը նրանց սովորեցնում են վաղ տարիքից։ Ես տեսել եմ, թե նրանց ինչ են սովորեցնում։ Դա սկսվում է շատ վաղ տարիքից, սկսվում է դպրոցի դասարանում։ Իսրայելի վարչապետ Նետանյահուն իր կողմից նշեց, որ հակամարտությունը կարող է կարգավորվել երկու սկզբունքների հիման վրա. Իսրայելը ինքը պետք է վերահսկի իր անվտանգությունը և պաղեստինցիները պետք է հրաժարվեն Իսրայելը ոչնչացնելու գաղափարից։ So unfortunately the Palestinians ոչ միայն հերքում են անցյալը, այլև թունավորում ներկան։ Նրանք վճարում են ամսական խոշակ սպանված ահաբեկիչների ընտանիքներին, հենց սա է հակամարտության աղբյուրը։ Նախագահ Թրամփի նախաձեռնության համաձայն Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության լուծման ձևաչափը կարող է ընդլայնվել, իր մեջ ներառելով տարածաշրջանի մի շարք արաբական պետությունների, որոնց օգնությամբ հակամարտությունը կարգավորման նոր թափ կստանա։ Վաշինգտոնը մեղադրում է Մոսկվային միջուկային պայմանագրի խախտման մեջ, կոնգրեսը հստակ պահանջում է տրամաբանական արձագանք Ռուսաստանի համաձայնագրի խախտումներին։ 2014 թվականին ԱՄՆ-ի պետքարտուղարությունը հանդես էր եկել բողոքով, որ Ռուսաստանը խախտում է համաձայնագիրը, զարգացնելով և փորձարկելով միջին հեռավորության միջուկային հրթիռները։ Ռուսաստանը հերքել էր մեղադրանքները, սակայն վերջերս ամերիկացի պաշտոնյաները վերահաստատեցին Ռուսաստանին ուղղված մեղադրանքները։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Ջենս Ստոլտենբերգն ասել է, որ եթե մեղադրանքները ճիշտ են, դա մտահոգության տեղիք է տալիս։ I will not comment on intelligence. Ես չեմ պատասխանի գաղտնի ծառայությունների վերաբերյալ հարցերին, սակայն կարող եմ ասել, որ եթե Ռուսաստանը խախտում է միջին հեռահարության միջուկային հրթիռների մասին պայմանագիրն, ապա այն լուրջ կմտահոգի դաշինքին։ Այս համաձայնագիրը շատ կարևոր է, քանի որ այն Եվրոպայի և ՆԱՏՕ-ի համար վերացնում է վտանգը, կապված միջուկային և այլ տեսակի զենքերի հետ։ ԱՄՆ-ի պաշտպանության նախարար Ջիմ Մաթիսը չի մեկնաբանել Ռուսաստանի խախտումների մասին տեղեկությունը, բայց վերահաստատել է ԱՄՆ-ի աջակցությունը ՆԱՏՕ-ին։ Դաշինքը շարունակում է կարևոր հիմք հանդիսանալ Միացյալ Նահանգների և միջանտլանտյան համայնքի համար։ Ինչպես հայտարարել է նախագահ Թրամփը, նա ամբողջապես աջակցում է ՆԱՏՕ-ին։ Մոսկվան Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովի միջոցով հակազդել է, ընդգծելով, որ Ռուսաստանը շարունակում է հավատարիմ մնալ միջազգային պարտավորությունների կատարմանը, ներառյալ այս համաձայնագրին։ ԱՄՆ-ի Սենատի ռազմական հարցերով հանձնաժողովի նախագահ Ջոն Մաքքեյն իր հերթին ասել է, որ կոնգրեսը հստակ պահանջում է տրամաբանական արձագանք Ռուսաստանի համաձայնագրի խախտումներին։ Օրվա իրադարձություններից առանձնացրել ենք այսքանը։ Եղեք իրազեկ հետևելով այսօրի թողարկումներին։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։